Թող Աստված օրհնի բոլորիս, փառք Աստծուն։ Այսօրվա թեման ես ուզում եմ ձեզ հետ կիսվել, վերնագրել եմ այսպես. Ներին ընդունողները։ Իհարկե ում մասին է խոսքը գնում եւ ինչ ընդունելության մասին ես կխոսեմ։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստը պետք է իրականանա երկրի վրա։ Տերը առաջի անգամ եկավ, կատարեց իր գործը Աստվածանից, ասենց ասած, ունեցած եւ համբարձվեց երկինք, բայց Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ նա երկրորդ անգամ պիտի գա։ Իսկ երկրորդ գալուստից առաջ շատ կարևոր իրադարձություններ պիտի կատարվեն երկրի վրա եւ այն նշանները, որ Տերը խոստացել է այդ իրադարձությունների հետ կապված, տեսնում ենք այս օրերի մեջ կատարվում են նախանշաններ Քրիստոսի գալուստի։ Այսինքն եւ հասկացում է, որ ինչ որտեղ մենք ենք այն ժողովուրդը, որ Քրիստոսի գալուստից առաջ եղած իրադարձությունների ականատեսներն ու մասնակիցներ պիտի լինենք։ Դրա համար շատ կարևոր է համարում նաև այս թեման ներկայացնել, խոսելը։ Եվ ինչ է ներկայացնում Սուրբ Գիրքը, կուզեմ կարդամ Հայտնության 13-րդ գլուխ 1-8 խոսքերում։ Ասում է. «Եվ տեսա ծովից մի գազան դուրս գալիս, որ 7 գլուխ ուներ եւ 10 եղջյուր, եւ նրա եղջյուրների վրա 10 թակ, եւ նրա գլուխների վրա հայոյության անուն։ Եվ այն գազանը, որ տեսա, ինձու նման էր, եւ նրա ոտները արջի ոտների նման, եւ նրա բերանը այռուձի բերանի նման։ Եվ վիշապը տվավ նրան իր զորությունը եւ իր աթոռը եւ մեծ իշխանություն։ Եվ տեսա նրա գլուխներից մեկը մեռնելու չափ խոցված, եւ նրա մահի վերքը ողջացավ, եւ բոլոր երկիրը զարմացավ այն գազանի ետևիցը։ Եվ երկրպագեցին այն վիշապին, որ իշխանություն տվավ այն գազանին, եւ երկրպագեցին գազանին ասելով. ով է այս գազանի նման, կամ ով կարող է դրա հետ պատերազմել։ Եվ նրան տրվեցավ մի բերան մեծ բաներ եւ հայոյանք խոսող, եւ իշխանություն տրվավ նրան 42 ամիս իր ուզածն անելու։ Եվ նա իր բերանը բացավ Աստծո դեմ հայոյանքով, որ հայոյե նրա անունին, նրա խորանին եւ երկնքում բնակվողներին։ Եվ նրան իշխանություն տրվեցավ, որ սուրբերի հետ պատերազմ անե եւ նրանց հաղթե։ Եվ իշխանություն տրվեցավ նրան ամեն ցեղի եւ լեզվի եւ ազգի վրա։ Եվ երկրպագեն նրան երկրի վրա բոլոր բնակվողները, որոնց անունները գրված չեն գառի կյանքի գրքի մեջ, որ աշխարհի սկզբից է հետևի մորթված է։ Ուրեմն ներկայացվեց, որ ծովից մի գազան դուրս եկավ, չէ՞։ Հասկանում ենք, ծով դա մեծ ծովներ, միջերկրական ծով, այսինքն այդ տարածաշրջանից էր այդ գազան կոչված պետությունը։ Պետությունների միաբանությունը ավելի ճիշտ, որովհետև խոսում է 10 թագավորությունների մասին, 10 եղջյուրների 7 գլուխների մասին։ Եվ սա աշխարհակալ թագավորություն էր, այսինքն սովորական մի թագավորություն չէր, շատ հզոր, շատ զորավոր, եւ խոսում է, որ ամենքը սարսափում էին։ Պատկերն էլ, որ ներկայացնում է, սարսափելի է, չէ՞, ներկայացնում է այնպես, որ իրոք եւ ասում է վիշապը սատանան, որ Սուրբ Գիրքը հայտնում է նրա մասին, որ սատանան իշխանությունը տվեց, զորություն, իշխանություն, աթոռ տվեց այս գազանին, այսինքն գազանը ոչ միայն այդ պետությունների համակարգն էր, այլ նաեւ գազանը նրա ղեկավարն էր, թագավորը։ Նրան իշխանություն տվեց, նա իր զորությունը վիշապը տվեց նրան, որպեսզի գործադրի եւ կարելի ասել իշխանություն ձեռք բերի աշխարհի վրա եւ նրա միջոցով ինքը երկրպագվի։ Եվ խոսում է նրա մասին, որ այս գազանը այսպես Աստծո դեմ էր խոսում, Աստծո դեմ հայոյանք էր անում, Աստծո սուրբերի դեմ էր պատերազմում եւ խոսում է նրա մասին, որ աշխարհը մարդիկ շատերը երկրպագեցին գրված է նրան։ Նրա առաջին խոնարհվեցին, կոտրվեցին, հնազանդվեցին նրան, նրա ուզածը անելու համար, անգամ երկրպագեցին, այսինքն Աստծո պատիվ տվեցին այս գազանին։ Եվ այս գազանի համար նաև ուրիշ տեղերում ներկայացնում է, որ դա ներն է։ Եվ գրված է, որ այդ ժամանակ այո, շատերը նրան ընդունեցին եւ երկրպագեցին, բայց նաև գրված է նրա մասին, որ կային մարդիկ, որոնք չընդունեցին եւ չերկրպագեցին։
չխոնարհվեցին, չկոտրվեցին նրա առաջին։ Եվ ես կուզեմ բացահայտենք, տեսնենք ովքեր են խոնարհվողները, կոտրվողները, հնազանդվողները, ինչ պատճառով։ Եվ դեռևս գազանը չեկած, այդ նեռը չեկած։ Կարող ենք մենք հասկանալ այս օրերի մեջ ինչ ոնց որ ասած որոշակի հիմքեր կան, որ մեզ հնարավորություն է ստեղծելու տեսնելու արդյոք այս մարդը, օրինակ ես ինձ համար քննեմ, կերկրպակեմ նրան թե չէ, կընդունեմ նրան թե չէ։ Իրականության մեջ Սուրբ Գիրքը հնարավորություն է տալիս այս հարցին պատասխանել։ Պարտադիր չի, որ գա օրը, փորձությունը եւ նոր երևա։ Հավատացեք, որ դա հերվից է նաեւ երևում։ Եվ ես դրա մասին պիտի խոսեմ, որպեսզի մենք հերվից էլ պատրաստվենք։ Այսինքն լինենք այն վիճակի մեջ, ընդունենք այն, ինչը որ մեզ հնարավորություն կտա, երբ որ երևա հայտնվի այդ նեռը գազանը, նրան չերկրպակենք։ Այդպես։ Եվ բայց ես կուզեմ նախ խոսեմ, ասենք, այս կարելի ասել հարցերով իմ խոսքը կառուցեմ, խոսեմ սրա մասին, ասենք, ումն է Աստվածաշունչը անվանում նեռ, ով է դա, այդ հակաքրիստոսը, և Հովհաննես Ավետանիչի, Հովհաննես Առաքյալի նամակներից պիտի կարդամ երկու հատված, առաջին նամակից, նախ պիտի կարդամ 4-րդ գլուխ 2-3 խոսքերը, ասում է, սրանով ճանաչեցինք Աստծո հոգին, ճանաչեցեք Աստծո հոգին, ամեն հոգի, որ խոստովանում է Հիսուս Քրիստոսին մարմնով եկած, Աստվածանից է, և ամեն հոգի, որ չի խոստովանում Հիսուս Քրիստոսին մարմնով եկած, Աստվածանից չէ, և նա նեռի հոգին է, որ լսեցիք, թե գալիս է, և հիմա արդեն աշխարհքում է։ Եվ ուզեմ կարդամ առաջ Հովհաննես 2-րդ գլուխ 18-ից 19 խոսքը, և շարունակեմ, որդյակներ, վերջի ժամանակն է, և ինչպես լսեցիք, թե նեռը գալիս է, և այժմյան շատ նեռեր են եղել, որ սրանից իմանում ենք, թե վերջի ժամանակն է։ Իսկ 22-ում շարունակում է, ով է ստախոսը, եթե ոչ նա, որ ուրանում է, թե Հիսուսը չէ Քրիստոսը, նա նեռ է, որ ուրանում է հորը և որդուն։ Ամենը, որ որդուն ուրանում է, հորն էլ չունի։ Նա, որ որդուն դավանում է, հորն էլ ունի։ Արտայն, որ դուք լսեցիք սկզբիցը, թող բնակվե ձեզանում, եթե բնակվե ձեզանում այն, որ սկզբիցը լսեցիք, դուք էլ կբնակվեք որդումը հոր մեջ։ Եվ սա այն ավետիքը խոստումը, որ նա ավետանեց մեծ, այսինքն հավիտենական կյանքը։ Նախ տեսանք, երկու հատվածում էլ այսպես բնութագրվեց, ով է նեռը, որին անվանում է նաև ստախոս, ով է հակաքրիստոսը։ Նա, որ ուրանում է, որ Հիսուսն է Քրիստոսը, կամ խոսվեց ներկայացվեց այսպես, նա, որ չի խոստովանում, ուրանում է, որ Հիսուս Քրիստոսին մարմնով եկած։ Նա Աստվածանից չի այդպես անվանեց, Հովհաննեսը նա նեռի հոգին է, այսինքն նա, որ այդ դավանությունը ունի, նրա վրա Քրիստոսին հակառակվողի հոգին է։ Նա այդ հոգով է առաջնորդում, դրամա էլ Քրիստոսին չի ընդունում Աստվածանից եկած, չի ընդունում ավելի ճիշտ մարմնով եկած Աստված, Աստված հայտնված մարմնով, նա նեռն է, նա ստախոսն է։ Այսինքն այստեղից մի բան է, պարզ հստակ երևում, Հովհաննեսի խոսքից երևում է, որ ինչ է, սրանք կարելի ասել Քրիստոսի մասին խոսք խոսողներ են։ Սրանք ոչ թե աշխարհիկ սովորական մարդիկ են, իրենց հոգևոր համարում ունեցող, հոգևոր դաշտում ներկայացված, հոգևոր խոսք ու ծառայություն տանող, սրանք սուտ վարդապետներ, սուտ մարգարեներ են, որտեղ նրանք են, որ ասենք ներկայացնում են կարծես թե Քրիստոսին, բայց ներկայացնում են ծռված, աղավաղված, Սուրբ Գրքի ներկայացումից դուրս։ Իրականության մեջ մենք սա լավ իմանանք, որ Աստված, որ իր որդուն ուղարկեց, Քրիստոսին ուղարկեց, Քրիստոսի դիրքը, Քրիստոսի փառքը, Քրիստոսի մեծությունը, իրական իր ճանաչողությունը ավետարանն է տալիս։ Այն Քրիստոսը, որին Աստված ուղարկեց,
որդին Աստծո որդին, նրա ճշմարիտ բնութագիրն ու ճանաչողությունը ավետանով է հայտնված, ավետարանն է տալիս։ Եվ այդ ավետարանը խոսում է Քրիստոսի Աստված լինելու մասին, որ Աստված հայտնվեց մարմնում, այսինքն մարդացավ, մարդ եղավ, Աստված հայտնվեց մարմնում, կատարյալ մարդ եւ կատարյալ Աստված։ Խոսում է Քրիստոսի հավիտենական թագավոր լինելու մասին, մեղքերի թողություն տվողի մասին, հավիտենական դատավոր լինելու մասին եւ այլը, նկարագրում է ավետարանը ամբողջապես եւ լիովին Հիսուսին որպես կատարյալ Աստված եւ կատարյալ մարդ։ Իսկ ինչ են անում հակաքրիստոսները։ Ասում են նրանք ուրանում են Քրիստոսին։ Բնական է, երբ որ նրանք իրենց խոսքով ուրանում են Հիսուսին Քրիստոս լինելը, նրանք նաև ուրացնել են տալիս լսողներին։ Այսինքն սա ինչ են նշանակում ուրանում են։ Այսինքն նրանք անարգում են Քրիստոսին, նսեմացնում են նրա անունը, նրա փառքը, այն ինչ որ Տերը իրականության մեջ կա, նրանք ուրանում են, չեն ընդունում։ Խոսում են այնպես, որպեսզի մարդիկ չընդունեն Հիսուսին իր մեծության մեջ, իր փառքի մեջ, իր իրական անունի, իր վիճակի մեջ, որ ավետարանն է ներկայացնում։ Այդպես է։ Եվ իրականության մեջ Պողոսը տեղ կա ասում է, եթե գանձես ուրիշ Քրիստոս քարոզեն, լավ կընդունեք, ոմանց համար ասում, որ տկար են։ Այսինքն Քրիստոս անունը պահում են, բայց իրանց քարոզած անձը Աստծո ուղարկած որդին չի, լրիվ ուրիշ մեկն է։ Եթե Աստված ուղարկել է իր որդուն, որը կատարյալ Աստված էր եւ հայտնվեց մարմնի մեջ, օրինակ նրանց քարոզած Քրիստոսը Աստված չի։ Նրանք այդպես են ներկայացնում։ Եթե Աստված ներկայացնում է Քրիստոսին հավիտենական թագավոր, նրանց քարոզած Քրիստոսը հավիտենական թագավոր չի, օրինակ։ Այսինքն նրանք անպատվում են, անարգում են, պատվից զրկում են Տիրոջը, փառքից զրկում են Տիրոջը, նրանց քարոզած Քրիստոսը իրական երկնքում Աստծո աջ կողմը նստած Քրիստոսը չի, բայց անունը պահպանում են, որտեղ խորամանկ են։ Նրանք ուզում են մարդկանց այդ անունի հետ, այդ անունի միջոցով կապել ուրիշ անձի հետ։ Բնականաբար ինչ ենք տեսնում, Հովհաննեսը զգուշացում էր, ասում էր, եթե դուք այն որ սկզբից լսեցիք, այսինքն իրանցից որ լսեցին, որտեղ իրանք Քրիստոսին են քարոզում, ավետարանով հայտնված, ճանաչված Քրիստոսին։ Եթե դա ընդունեք, այն խոստումը, որ Աստծուն եք հավիտենական կյանք կունենաք։ Եթե այդ խոսքերը պահպանեք, ապա հոր եւ որդու հաղորդակցությունն ու հոր եւ որդու բնակությունը ձեր մեջ կունենաք։ Իսկ եթե ոչ, բնականը կորցնում եք։ Այսինքն իրականության մեջ սրանք կորուստ են քարոզում։ Մարդկանց հեռացնում են իրական Քրիստոսից, կապում են մի սուտ կեղծ հնարովի Քրիստոսի հետ, որ սուրբ գիրքը չի ասում, որ Քրիստոսը այդպիսին է։ Հենց սա են, որ իրոք նրանք խորամանկորեն հակառակվում են Քրիստոսին։ Եվ որպես օրինակ ես կարող եմ առօրյա կյանքից բերել, որ տեսեք Հովհաննեսը հետաքրքիր ձևով ասեց, որ ուշադրություն դասեք, ասում է շատ ներեր են եկել, եւ գիտենք, որ այդ ները հատուկ ներ, այսինքն վերջինը գլխավորը պիտի հայտնվի, այսինքն մինչև գլխավոր ների հայտնվելը ներեր լինում են։ Ապա ինչ ենք տեսնում։ Այդ ներերը գալիս են ճանապարհ են պատրաստում են գլխավոր ների համար։ Եվ որ ուշադրություն եք դարձնում, այսօր էլ կան հենց այդ ներերը, անգամ Հովհաննեսի ժամանակից սկսած կային։ Նրանց աշխատանքը կար։ Նրանց խոսքի բնույթից այրեն, որ իրանք ներ են, այսինքն Քրիստոսին հակառակվող են։ Կուզեմ հիշեցնեմ, որ կեսօրվա ներերից Յովայի վկաների առաջնորդներ են։ Ներեր են դրանք։ Իրանց խոսքի, իրանց աշխատանքը կանում է սանում, որպեսզի ուրանալ տան Հիսուս Քրիստոսին որպես ճշմարիտ Աստված, որ տունը կմտնեն, որի հետ կհանդիպեն, որ զրույցը կանեն, իրենց գլխավոր թեման ոչ թե ինչ որտեղ մարդու փրկությունը չէ, ուրանալ տան Հիսուսին Աստված ընդունելու հարցում, որ Հիսուսը չընդունվի Աստված։ Տեսնում եք, հիմնական թեման է դա, որտեղ որ մտնեն։ Սուրբ Գիրքն ասում է, նա է ստախոսը, Հովհաննես ասաց, ները որ ուրանում է հենց Քրիստոսին որպես ինչպիսին որ նա կա, այսինքն կատարյալ իրական ճշմարիտ Աստված։ Ուրիշ ներեր էլ կան, լսում ենք մարդիկ օրինակի համար քարոզում են Քրիստոսին, բայց իրաց քարոզի մեջ Քրիստոսը օրինակի համար սահմանափակ է, անկարող է, շատ բաներ չի կարող, ասենց ասած։ Օրինակ քարոզ ենք լսել, որտեղ խոսում են
օրինակ Բենինի քարոզը լսել եք, որտեղ խոսում է նրա մասին, որ Տեր Հիսուս Քրիստոսը ամենուրեք չի, այդպես է դուրս գալիս։ Երկնքում է, դու իր հետ գործ չունես, եւ կապում են կարծես թե Սուրբ Հոգու հետ։ Այդ խոսք քարոզի մեջ Քրիստոսին ներկայացնում է որպես անկարող մեկը, որ երկրի վրա լինած ժամանակում չկարողացավ որևէ մեկի մեղք ներել, բայց դա սուտ է, այդպես չի։ Աստվածությունը նրան, աստվածությունից զրկում են, որտեվ դուրս է գալիս ոչ թե ամենակարող, այլ սահմանափակ կարողություններով մեկը։ Իհարկե շատ նուրբ ձերով է ամբողջը արվում, որով չի ասում հատուկ, ասենք, մերժեք Հիսուսին, կապվեք Սուրբ Հոգու հետ, օրինակ, այլ շատ իմաստությամբ, սենց շատ խորամանկությամբ է դա արվում, եւ ով որ նրան լսում է, դադարում է Հիսուսին աղոթք անել, դադարում է Տիրոջը կանչել։ Կարծես թե էս ոնց որ Եհովայի վկաներին լսողները հոր հետ են իբր թե կապվում, իբր թե, որովհետև չեն կապվում իրականության մեջ։ Որովհետև տեսանք, կարդացինք, ասում է հորը որդուն բանանողը, մերժողը ինչ անում, հորն էլ է մերժում։ Թող ոչ մեկ չասի, ինչի համար, որովհետև Քրիստոսի փառավորության մեծության մասին հայրն է վկայում։ Եթե մեկը չի ընդունում Հիսուսին այդ փառքի մեջ, շարունակում է հորն էլ է մերժում, որովհետև նրա վկայությունն է մերժում։ Սուրբ Հոգու վկայությունն է մերժում, բայց այս սուտ ներերը գալիս են իբր թե բան են անում, չեն հանում քեզ հոգևորությունից, կապվիր հոր հետ, կապվիր Սուրբ Հոգու հետ, բայց մերժիր Հիսուսին, էսա իրանց խոսքի, ոնց որ ասած, բուն բանում առանցքում ընկածը, նպատակը դա է։ Իհարկե սրանց լսողները նորից եմ ասում, Հովհաննեսն էլ ասեց, հոր եւ որդու հաղորդակցությունը կկորցնի, հավիտենական կյանքի խոստումը կկորցնի։ Ովքեր կխոնարհվեն այդ գլխավոր, կարելի ասել, վերջնական մեծ բանի համար ների առաջ, ովքեր կնազանդվեն, դրա մասին կուզենք խոսենք Սուրբ գրքից եւ տեսնենք նաեւ պատճառը, ինչու։ Եվ Սուրբ գիրքը ներկայացնում է, հենց նոր մեր կարդացած բանը հայտնությունից ներկայացվում է, որ նախ գրված է, որ կարդացին, որ ասում է բոլորը, ովքեր որ ում անունները գրված չեն գառան կյանքի գրքի մեջ, նրանք կխոնարհվեն, կերկրպակեն, կնազանդվեն, կընդունեն ներին, գազանին, այդ գլխավոր։ Մեկ, երկրորդն էլ խոսում է նաև Սուրբ գիրքը, թե հայտնության թղթում, թե Դանիելի մարգարեությունում, ներկայացնում է այն մասին, եւ նաև կկարդամ Թեսաղոնիկեցիս թուղթը, որ որոշ նաև սուրբերի մասին, որոնք ժամանակին Քրիստոսին ընդունած էին, այս մարդիկ ընդունեցին, ուխտազանց եղան եւ ընդունեցին ներին։ Ուզեք ձեզ համար կարդամ օրինակի համար երկրորդ Թեսաղոնիկեցիս 2:4 խոսքը, ասում է այն հակառակորդը, որ գոռոզացած է այն ամենի վրա, որ Աստված կամ Աստծո պաշտոնյա է անվանված, մինչև որ նա Աստծո տաճարի մեջ իբրև Աստված նստի եւ իր անձը ցույց տա Աստված է։ Շատություն դարձեցիք, ասում է անգամ ինքը պիտի Աստծո տաճարի մեջ նստի իբրև Աստված, ներկայանա եւ ընդունվի եւ ցույց տա իբրև Աստված։ Աստծո տաճարն էլ Տիրոջ եկեղեցին է։ Մենք սրա մասին խոսացել ենք, այսինքն դա Աստծո կենթանի տաճարն է, նոր ուխտի տաճարն է։ Հին ուխտի տաճարը քանդվեց, գնաց։ Աստված թույլ տվեց, որպեսզի չմնա էլ, որտեվ հին ուխտեր վերջացավ հին ուխտը։ Նոր ուխտը, որ Քրիստոսով հաստատվեց, նոր ուխտի տաճարը անձեռագործ է, այսինքն դա քարերով կառուցված չի։ Սուրբ գիրքը ասում է, եկեղեցուն դիմում ասում է, դու եք Աստծո, դուք եք Աստծո տաճարը։ Եվ այստեղ խոսում է, ասում է, տաճարի մեջ ընդունվեց։ Պիտի իրեն Աստված նստի եւ իրեն Աստված ներկայացնի, իբրև Աստված։ Եվ եկեղեցու ինչ որ մաս ասենք մարդիկ, որոնք ժամանակին հարել են, ընդունել են Քրիստոսին, ասում են, պետք է ընդունեն նաև ներին։ Հենց սրա վրա կուզեմ ուշադրություն դարձնեմ, ինչն էր պատճառը, հիմքը ինչու էր այդպես, խի այդպես ստացվեց։ Այսինքն ո՞րն է այդ ընդունելու պատճառը, որ այս մարդիկ լավ ճանաչել են ժամանակին Հիսուսին, հավատացել են, ընդունել են, ո՞նց եղավ, որ մեկ էլ ներին ընդունեցին եւ երկրպագություն տվեցին։ Եվ հենց այս երկրորդ Թեսաղոնիկեցիս թղթից ես պիտի ներկայացնեմ, կարդամ ձեզ, որ երկրորդ գլուխ 6-ից 11 խոսքերը։ Պողոս այսպիսի բան ասում. Չեք հիշում, որ քանի որ ձեզ մոտ է այս բանն է ասում,
ձեզ, եւ հիմա գիտեք, որ այն խափանում է նա իր ժամանակին հայտնվի։ Որտեւ անօրության խորհուրդը արդեն զորանում է, միայն թե մինչև որ մեջտեղից վեր առնվի այժմ խափանողը, եւ այն ժամանակ կհայտնվի այն անօրենը, որին Տերը կսատակեցնի իր բերանի հոգովը եւ կխափանի իր գալստյան հայտնությունով, որի գալը սատանայի ներգործությունից է ամեն զորությունով եւ սուտ նշաններով եւ հրաշքներով եւ անիրավության ամեն խաբեբայություններով կորուսյալների մեջ, փոխանակ նրա, որ ճշմարտության սերը չընդունեցին, որ ապրեն, եւ նրա համար Աստված մոլորության ներգործություն կուղարկե նրանց, որ հավատան ստությանը, որ դատապարտվեն ամենը, որ չհավատացին ճշմարտությանը, բայց հավանեցին անօրենությունը։ Տեսեք, պարզ ասեց, մարդիկ ընդունեցին, ինչու համար ընդունեցին։ Հիմա խոսում է, որ այդ գազանի ների գալուստը սուտ նշաններով էր, զորություններով էր, սատանայի ներգործություններով էր, հրաշքներով էր եւ ամեն խաբեբայական, ասենց ասած, միջոցներով էր։ Ասում է, փոխանակ նրան, որ ճշմարտության սերը չընդունեցին, որ ապրեն։ Նրա համար էլ ինչ էր, այդ մոլորությանը հավատացին։ Ասում է, խոսքը այսպես հնչեց, ասում է, որ դատապարտվեն ամենը, որ չհավատացին ճշմարտությանը, այլ հավանեցին անօրենությունը, ստությունը։ Ուշադրություն դարձրեք, փաստացի նրանք կընդունեն ներին, ովքեր որ ճշմարտությունը, որ Աստծուց առաջարկվում է, չսիրեցին։ Որն էր այդ ճշմարտությունը, Հիսուս Քրիստոսի մասին եղած ճշմարտությունը։ Եվ ովքեր որ հավանում են այդ ստությունները, ավետանից դուրս այդ մեկնաբանությունները, Քրիստոսի մասին խոսքը ներկայացումները, որ ավետանին չի բռնում, սրանք ցույց են տալիս, հաստատում են, որ սրանք հավանում են, սիրում են այդ սուտ բաները, դրանք իրականություն չեն, ճշմարտություն չեն եւ նրանք հավանում են, ընդունում են։ Իրականության մեջ գիտեք ինչա բանանում ցույց տալիս, ասենք, այս օրերի հակաքրիստոսների քարոզները ընդունողները։ Սրանք իրանք սրանով ցույց են տալիս, որ ինչպես որ այս փոքր ներերին են ընդունում, մեծ ներին էլ կընդունեն։ Որովհետև հիմքը պայմանը նույնն է, ժողովուրդ ջան։ Ինչու են այսօր ընդունում, ասենց ասած, այս փոքր ներերին, որոնք քարոզում են, որոնք ճանապարհ են պատրաստում ների, մեծ ների համար, որովհետև Սուրբ Գիրքը ասում է, սրանք հավանում են սրանց խոսացածները։ Չնայած ավետարանը ուրիշ բան է ասում, ավետարանը ցույց է տալիս հակասությունը, բայց իրանց վեճը չի։ Իրանք հավանում են, իրանք սիրում են, իրանք չեն սիրում Աստծո ճշմարտությունները Քրիստոսի մասին։ Սիրում են այդ ձևի խոսքը, այդ ձևի քարոզները։ Եվ պատճառը հիմքը նույնն է դառնում։ Եթե մեկը սիրում է դա, այսօրվա քարոզող, ասենց ասա, սուտ այդ քարոզիչների խոսքը, ինքը նաև կընդունի այն խոսքը, որ այն ժամանակը հնչելու, որը պատճառը դառնալու ընդունելու այդ նաև ներին, մեծ ներին, գլխավոր ներին, այսպես կարելի ասել։ Ուրեմն ուշադրությունը սրա վրա դարձնենք։ Մենք սիրում ենք ճշմարտությունը, որ Քրիստոսի մասին է ավետարանով հայտնված։ Երբ որ որևէ բան լսում ենք, որ ավետարանին չի բռնում, խոսում են, ներկայացնում են Հիսուսի մասին ու չի բռնում։ Մենք դա մերժում ենք, ատում ենք այդ խոսքը, զզվում ենք այդ խոսքից, կատարելապես մերժում ենք այդ խոսքը, թե դեռևս մեզ ասած ասած հետաքրքիր է, ուզում ենք լսենք, տենակ այդ ինչ են ասում։ Այս երևում է, էլի ինչն են սիրում։ Իրանց հավանած թեմաները ինչերն են։ Հայտնություններ, ճոխ բաներ, զարմանալի բաներ, որոնց մեջ լիքը սուտ կա։ Եթե աստվածաշնչյան ճշմարտությունը սիրեին, էդի լսելուց իրանք ասեն չէ, էսի չի համապատասխանում ճշմարտությանը։ Էսի իմ սիրած բանը չի, իմ հավանած բանը չի, ստեղ հակառակ բաներ ա խոսում եւ կմերժեին։ Բայց եթե գնում են դրա հետևից, հավանում են էդի, ասենց ասած, նշանակում է նրանք սուտը հավանող մարդիկ են։ Այդ սուտով գալու է ները, նույն սուտով։ Քանի որ արդեն իրան սիրտը պատրաստ է հավանած է սուտը, այդ սուտն էլ են ընդունելու եւ գնալու են երկրպագեն, հնազանդվեն, խոնարհվեն։ Հենց այստեղ այդպես ասում, քանի որ ճշմարտության սերը չընդունեցին, որ ապրեն, Աստված էլ զորավոր մոլորությունը թույլ տվեց, որ գա, որ հավանեն ստությանը ու հնազանդվեն այդ ստությանը ու գնան կորչեն։ Հովհաննեսը հետաքրքիր ձևով է խոսում մարդկանց մասին, ասում է մեզանից դուրս եկան այդ ներերը հենց։ Ասում է մեր մեջ էին,
բայց մեզանից դուրս եկան, որ երևա որ նրանք մեզանից չէին, թեկուզ մեր մեջ են եղել։ Կամ այսպես ասում Հովհաննեսը, ով որ մեզ լսում է, Աստվածանից է, ով որ մեզ չի լսում, նա Աստծուց չի, նեռի հոգի է իր վրա ազդում։ Հետաքրքիր զարմանալի հայտարարություն է, չի անում, կարաս այս բան ասի Հովհաննեսը, ասեր ով որ Աստծուն լսում է ուրիշ բան, էլի, բայց ասում ով որ մեզ է լսում, որտեվ Հովհաննեսը ինչ էր անում, վստահ էր, ինքը ապրել էր Տիրոջը, ճանաչում էր Տիրոջը, Աստծո հոգին իրան առաջնորդում էր եւ ինքը ճիշտ Քրիստոս էր քարոզում։ Եվ ոնց որ էս ասի, եթե ես Աստծո հոգուց առաջնորդված Քրիստոս եմ քարոզում, եթե դիմացինը Աստծո հոգու առաջնորդության տակ է, տեղ հատվի Աստծո հոգուն, նրանով առաջնորդում, մեր խոսքը պետք է ասի, մեր խոսքին պետք է ասի ամեն, որովհետև նույն հոգին մեզ առաջնորդում, նույն հոգին իր վրա, ուրեմն պետք է ասի ամեն, պետք է անհամաձայնություն չստեղծվի։ Բայց ասում են նրանք մեզանից դուրս եկան, չլսեցին, հակառակվեցին, էսի ցուցատալն որ իրանց վրա Աստծո հոգի չի, Աստված չի առաջնորդում, այլ հակառակորդի հոգին, նեռի հոգին, ինչպես էստեղ ասում։ Եվ հիմիկվանից էլ կարող ենք ոնց ասած քննություն անել մեր անձերի համար, անգամ ուրիշների համար էլ։ Վստահաբար կարամ ասեմ, եթե ես ճշմարտությունը սիրող եմ, եթե ցանկացած թեմա Քրիստոսի մասին, ավետանից եղած թեմա, ես համեմատում եմ ավետանի հետ, ես ուշադիր եմ, որ ավետանով լինի, ես ուշադիր եմ, որպեսզի հանկարծ մի բան, եթե ավետանից դուրս է մերժեմ, այտենց ընտրություն ունեմ, ուրեմն այս իմ ճշմարտության սիրելը ինձ պատճառ պիտի դառնա, որ իմ կյանքում նեռը չկարողանա չընդունվի։ Որտեղ Սուրբ Գիրքը ասում է, խափանող կա, որ դրա դեմը կանգնում է, եւ այդ խափանողը Քրիստոսի մասին ճշմարտությունն է։ Եթե ես սա սիրում եմ, հավանել եմ, ընդունում եմ, ստությունը տեղ չի գտնվի։ Եկավ սուտը, ես կմերժեմ։ Եկեղեցիներում նայում ես լիքը կարգ ու կանոններ են դրել, որ Աստվածաշնչից չի, Սուրբ Գրքից չի։ Գինի խմելը մեղք կա, ոսկի կրելը մեղք կա, մազ կտրելը մեղք կա, էսի մեղք կա, էնի մեղք կա, հազար բաներ։ Լավ, սրանք Աստվածաշնչից չեն, փաստ են։ Այնքան ասենց ասած զռացող ձևի կոպիտ ասած, ասենց երևացող ձև են, որ պետք չի, որ այնց մարդը մտածի Աստվածաշնչից են, թե չէ։ Հիսուսը ինքը իր համար ասեց, ինչ էր, գինի, չէ, ջուրը գինի դարձրեց, օրինակի համար եմ ասում, բան արեց, ասենք իր մասին, որ վկայում են, ասած տենց էլ կա, իրան ասում են գինի խմող չէ եւ մեղավոր մարդկանց հետ բարեկամություն անող մարդ եւ այլ, լիքը տեղեր կա։ Դինական ընթրիկը գինով կատարեց, տենց չի, բայց ոնց կարելի ասել գինի խմելը մեղք կա։ Հիսուսն է մեղավոր սարքում այդ դեպքում։ Էսի լավ են հասկանում մարդիկ, բայց դրված ավանդույթներ են։ Պապերից, ասած ասած հայրերից լավ հոգեվոր եկած ավանդույթներ են, իրանք սիրում են այդ ավանդույթները։ Չեն ուզում մերժել, առաջ այսքից թվում է, թե մի բանը ավելացրել են, էլի, բայց էսի գիտեք ինչ է, էսի ստություն սիրել է նշանակում, էսի վտանգավոր դիրքում կանգնել է նշանակում, էս նշանակում է բաներ կա, որ Աստվածաշնչից չի, ճշմարտությունից չի, մարդիկ հավանել են, բռնել են, չեն ուզում թողեն, Սուրբ Գիրքը հենց այդ ասեց, քանի որ ճշմարտության սերը չընդունեցին, ինչ է կընդունեն, ստությունը կընդունեն, ստություն խոսողին կընդունեն, գլխավոր նեռին կընդունեն, ուրեմն պիտի ապաշխարեն։ Եվ դրա համար եմ ես կոչ անում ժողովուրդ ջան, եթե ուզում ենք մեզ ապահովել այդ օրերի համար, եթե ուզում ենք ունենանք այն վիճակը, որ երբ որ այդ գլխավոր նեռը կհայտնվի չընդունենք, իսկ մենք այդ ժամանակների մեջ ենք ապրում, ապա ես պիտի մեզ համար որոշենք սիրել Աստվածաշնչյան, սիրել ճշմարտությունը, ճշմարտությունը Հիսուս ասեց, հայր, սրբիր նրանց քո ճշմարտությունը, որտեվ ինչ է քո խոսքը, որտեվ քո խոսքը ինչ է ճշմարտություն է, Աստծո խոսքը։ Եվ հատկապես այն խոսքը, որ վերաբերվում է ոնց որ կենտրոնական թեման հատկապես, դա որն է Հիսուս Քրիստոսի անձին վերաբերվող թեման։ Խորացի նրա ճանաչողության մեջ, ճանաչիր նրան իր փառքի մեջ, իր անունների մեջ, իր զորության մեջ, իր դիրքի մեջ, ճիշտ ճանաչիր, որ եկուց այդ ստախոսների դեմը կանգնելու զորություն ունենաս։ Իսկ սրա համար նորից եմ ասում, մեր ընտրությունը կատարենք, որոշենք սիրել ճշմարտությունը, այսինքն Աստծո խոսքը, ավետարանով վկայված խոսքը, Քրիստոսի մասին վկայությունը, որ ավետարանով է։ Հայտնության թղթում, որ խոսում է 3-րդ գլխում խոսում է
ումը կպայի Աստված այդ օրերի մեջ, հիշում եք ինչպեսին է խոսքը։ Ասում է, քանի որ իմ համբերության խոսքը պահեցիր, ես էլ քեզ պիտի պահեմ այն նեղության, դժվարության օրերի մեջ, որ այն փորձությունից, որ պիտի գա երկրի երեսին գտնվող բոլոր մարդկանց փորձելու, այսինքն այդ մի հատ փորձությունն է, որ բոլորին է կպնելու, մարդ չի դրանից sense ասած բան լինելու, փրկվելու, բոլորն էլ փորձվելու են դրանով այդ օրերին, բայց ումն է պահում, ով որ Աստծո խոսքը պահում է, երբ որ մարդը խոսքը լսում է ու չի քննում անուշադիր է, դա գիտեք ինչից է, դա նշանակում է ինքը ճշմարտությունը չի սիրում, որ ինքը ճշմարտությունը սիրեր, ինքը անպայման ամեն ինչ դրա հետ կհամեմատեր, ինքը դրանից դուրս բան չէր ուզենա, բայց որ չի համեմատում, իր համար միևնույնն է, էս էլ ասես ճիշտ է, այն էլ ասես ճիշտ է, նրան էլ է լսում, էս երևում է ինքը ճշմարտություն սիրող մարդ չի, իր համար եթե անգամ սուտն էլ իր կյանքի մեջ մտնի, ոչինչ։ Ուրեմն քննող մարդը, ավետանով քննող մարդն է, հենց էսի վկայությունն է, որ ինքը սիրում է ճշմարտությունը, դրա համար է քննում։ Չքննող անտարբեր մարդը, ամեն ինչ ընդունող մարդը, որ կարծես թե դեմոկրատիա է, բազմակարծություն է իր մոտ, ինչ կլինի ընդունում է, այս ոչ ճշմարտությունն է, ոչ էլ սիրում է ճշմարտությունը։ Աստված ինչ ասե, ինչ չասե, իր համար էական չի։ Էսի լավ բան ասեց, էսի սիրուն խոսած, էսի գեղեցիկ ներկայացեց եւ այլ վերջ։ Աղոթք անենք։